Գեղեցկությունը սկսվում է հենց այս հասցեից։ Վանաձորի Գրիգոր Լուսավորիչ 56, հենց այստեղ նոր հասցեում վերաբացվեց եվրոպական բոլոր չափանիշներին համապատասխան Միրավելեգան Եղունգների պրոֆեսիոնալ մշակման ստուդիան։ Ստուդիայում մի շարք ծառայությունների հետ մեկտեղ կգործի նաև ուսումնական կենտրոն, որտեղ պրոֆեսիոնալ մասնագետների կողմից կանցկացվեն դասընթացներ։ Մեր սրահը գործում է ավելի քան 12 տարի։ Այսքան մարդկանց ներկայությունը խոսում է մեր լավ աշխատանքի մասին։ Այսօր բոլորս տպավորված ենք։ Սա մեր 12 տարիների աշխատանքի արդյունքն է։ Ես գոհ եմ, ներկաները ևս։ Ճիշտ է ասված, գեղեցիկը կփրկի աշխարը, և յուրաքանչյուր հաճախորդ բարձր տրամադրությամբ կլքի այս սրահը։ Գերժամանակակից սարքավորումներով հագեցած սրահում կգործեն վարսահարդարման, եղունգների մշակման, դիմահարդարման ծառայություններ։ Առաջին հերթին շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր եկել են, մեր հաճախորդները, մեր ընկերները, հյուրերը։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր օգնեցին կառուցել այս հրաշալի սրահը։ Այն շատ սպասված էր։ Հաճելի է, որ մեր քաղաքում բացվել է այսպիսի հրաշալի սրահ, այսպիսի բարձր մակարդակով։ Սրահի հանդիսավոր բացման արարողության ժամանակ հյուրերը և աշխատակիցները բաժակ բարձրացրեցին։ Վերջիններս խոստացան հոգալ կնոջ գլխավոր այցեքարտի գեղեցկության մասին։ Անի Հարությունյան, Արեն Ավագյան, Մոլորակ։